Օգոստոսի 30-ին Հայաստան ժամանեց լեգենդար պորտուգալացի ֆուտբոլիստ Ոսկե գնդակ մրցանակի դափնեկիր DigiTen ընկերության բրենդ ամբասադոր Լուիշ Ֆիգոն։ Ասուլիսի ընթացքում նա խոսեց DigiTen ընկերության հետ համագործակցության նպատակների եւ հետագա ծրագրերի մասին։ Նրա խոսքով, երբ ընկերությունից առաջարկ է ստացել, առաջին բանը, որ արել է, սոցիալական հարթակներով դրա փնտրտուքն էր, որից հետո իրեն պարզ է դարձել, որ իրեն առաջարկում են համագործակցել լուրջ ընկերության հետ, որն արդեն իսկ ունի տարիների փորձ։ Արդյունքում Ֆիգոն Հայաստանում Կազմակերպիչները վստահեցնում են, որ հաջերի նորություններն անպայման կլինեն եւ երկար սպասեցնել չեն տա, դե իսկ արդյունքներն էլ գոհացուցիչ։ Ինձ համար մեծ պատիվ է լինել DigiTen-ի դեսպանը, շնորհավորում եմ նախագահին, ընկերության, ես կարծում եմ, սա նաեւ մեծ հղում է Հայաստանի համար, ամբողջ աշխարհի աչքերում Հայաստանը ներկայանում է նաեւ DigiTen-ով։ DigiTen-ի հիմնադիր Վարդգես Վարդանյանն ասաց, որ տպավորիչ է նման լեգենդար խաղացողի հետ համագործակցելը։ Նրա խոսքով, իրենց գրասենյակում այնպիսի ոգևորվածություն էր տիրում Ֆիգուին տեսնելու առիթով։ Շրջել են սենյակներում եւ ամեն օր ցանկանում էին նկարվել ֆուտբոլիստի հետ ու ստորագրություն վերցնել։ Այս զգացողությունը, որ մեր ընկերությունը ապրեց, դա անգնահատելի է իմ համար։ Վստահ եմ, որ մեր համագործակցությունը DigiTen-ի համար, որպես գլոբալ gaming ընկերություն, Ֆիգուի մեր ընկալիքի հետ կբարձրացնի բրենդի ճանաչելիությունը։ Շատ գնահատում եմ այս համագործակցությունը։ Ֆուտբոլիստի հետ համատեղ քայլերն արագ չստացվեցին, ինչպես նշեցինք, խնդիրը տեխնոլոգիական ոլորտից այդքան էլ դեղյակ չլինելն էր։ Ուզում է ընկերության հետ համագործակցել որքան հնարավոր է երկար ժամանակ։ Իր համար կարևորն այն է, որ DigiTen-ը գոհ լինի իր աշխատանքից, կձգտի այն առաջ մղել այլ շուկաներում եւ նրա նկատմամբ հետաքրքրությունը մեծացնել։ Ֆիգոն միշտ ձգտում է լինել կատարյալ, DigiTen-ը նույնպես միշտ ձգտում է լինել կատարյալ եւ նոր բարձունքներ է նվաճում։ Եվ մենք այս հատվածում հատվում ենք Լուիշ Ֆիգոյի մոտեցման հետ, եւ այդ պատճառով Լուիշ Ֆիգոյի հետ համագործակցությունը DigiTen-ի հետ բավականին հեշտ է ստացվում եւ արդյունավետ։ Ֆիգուն արդեն իսկ հստակ օրակարգ ունի, որի շրջանակում արդեն գիտի իր 6 ամսվա անելիքներն ու երկրների ցանկը, որտեղ պետք է այցելի որպես DigiTen ընկերության բրենդ ամբասադոր։